Տիկ-տոկ-ից և Ինստագրամից լսարանին հայտնի 17-ամյա Վիլենա Կարապետյանը ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահան Կարապետյանի դուստրն է։ Վերջինս հայտնի է որպես Չերրի Վահան, քանի որ համանուն ռեստորանային համալիրի սեփականատերն է։ Նա ազգային ժողովի պատգամավոր է եղել 2012-ից 2018 թվականներին, ներկայացված է եղել Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Վիլենան սովորում է ավագ դպրոցում, այս տարի ավարտել է 11-րդ դասարանն ու փոխադրվել 12-րդ դասարան։ Այս օրերին նա Միացյալ Նահանգներում է և լուսանկարներ է հրապարակել Լաս Վեգասից։ Նշենք, որ վերջերս հարցազրույցներից մեկում նա նշել էր, որ TikTok-ով մեծ գումարներ է աշխատում։ TikTok-ը լուրջ հարթակ է գումար աշխատելու, հայտնություն ձեռք բերելու և կարիերա կառուցելու համար։ Հավելվածի միջոցով մեծ գումարներ են վաստակում, ծնողներից համար նվերներ եմ գնում, բայց չեմ ուզում ասել, թե կոնկրետ որքան գումար եմ վաստակում։ Կարողանում եմ ծախսերս ինքնուրույն հոգալ, բայց ծնողներս իհարկե օգնում են։ Այս տարիքում սեփական գումար վաստակելը ինքնավստահություն է տալիս, օգնում է դառնալ ինքնուրույն մարդ, կախված չլինել ծնողներից, ասել է աղջիկը։ Ներկայացնում ենք, ինչ լուսանկարներ են հրապարակում իր էջերում։ Tonight.